Հայաստանի հանրապետության ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչությունում տացված օպերատիվ ձերեկություններով վարչության եւ քննչական դեպարտամենտի ծառայողների համատեղ նախապատրաստած եւ տակտիկապես իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների ու վարույթային գործողությունների արդյունքում բացվել է որ ԱԲ-ն հանդիսանալով Հայաստանի հանրապետությունում գործող Muay Thai ֆեդերացիայի նախագահը 2022 թվականի օգոստոս-նոյեմբեր ամիսների ընթացքում շահադիտական նպատակով երկու եւ ավելի անձանց անօրինական միգրացիան կազմակերպ երբ լուդիտավորությամբ նախնական համաձայնությանը եկել վարույթով դերևս չբարձված անձանց այդ, որից հետո պայմանավորվածության համաձայն խմբի անդամներով փոխլրացնելով միմյանց գործողությունները նախապես կատարելով դերերի باشխում Հայաստանի Հանրապետության մի շարք քաղաքացիներից 3400-ից 7000 ԱՄՆ դոլար գումարներ ստանալու դիմաց գազմակերպել են հիշալանցանց Հայաստանի Հանրապետությունից ելքի օտարերկրյա համապատասխանություններ մուտքի իսկ այնուհետև նաև այդ պետություններում գտնվելու գործընթացը Մասնավորապես, վերջիններս Շենգենյան համազանյության երկրների մուտքի պատճաճ հութդվություն ստանալու նպատակով վերենշված անձանց վերաբերյալ Հայաստանի Հանրապետությունում գտնվող Իրավասու Մարմիններ ներկայացնելով Իրավաբանական նշանակություն ունեցող փաստեր հավաստող եւ Իրավունք վերապահող կեղծ փաստաթղթեր, մուայթայ ֆեդերացիայի մարզիկ կամ մարզի չհանդիսանալու աշխատավայրի աշխատավարձի չափի բանկային հաշիվների եկամուտների, ինչպես նաեւ Բովանդակությամբ ակնհայտ կեղծ իրականությանը չհամապատասխանող այլ տեղեկություններ նախաքաղ թեգեկանքներ այդ կերպ խմբի կազմում նախնական համաձայնությամբ կազմակերպել են միշար կան զանց անօրինական միգրացիան նախաքաննության ընդհանձքում քրեական վարույթի շրջանակերում անօրինական միգրացիայի կազմակերպմամբ զբաղվող հանցավոր խմբի անդամի բնակարանում ավտոմեքենայում ինչպես նաև մոայթայ ֆեդերացիայի գրասենյակում կատարված խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել եւ վերցվել են բազմաթիվ կեղծված փաստաթղթեր փաստաթղթերի դատարկ ձևանուշներ ինչպես նաև քրեական վարույթի համար նշանակություն ունեցող այլ տվյալներ նախաքաննության Միանտամներից մեկն ան միջականորեն ցակած հիմնավոր կասկածով ձերբակալվելը եւ քրեական վարույթով ձերկբերված փաստական տվյալների հիման վրա հսկող դատախազի կողմից որոշում է կայացվել վերջինիս նկատմամբ խմբի գազում անօրինական միգրացիայի կազմակերպման համար Հայաստանի հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին նրա նկատմամբ որպես խախանման միջոց եկիր արվել գալանքը Քրեական վարույթով նախաքննությունն աշառունակվում է։ Իրականացվում են քնչական անդրաժեշտ գործողություններ եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները հանցավոր առերկներում ներգրավված անձանց ամբողջական շրջանակա պարզելու եւ նրանց նկատմամբ քրեաիրավական ներգործության միջոցներ կիրառելու համար զանուցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ հայաստանի հանրապետության քրեական տվյալարանության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով